Բարիերեկո, անցած տարի առաջին անգամ Գերմանիայում Բոննում անցկացվել է միջազգային փառատոն առանց սահմանների վերտարությամբ կամ խորագրով։ Հայաստանից մասնակցել են մշակույթների երկխոսություն կազմակերպությունը, նկարիչ Տիգրան Սահակյանը եւ Մայրաթորի թանգարանների եւ արխիվի տնօրեն Տերասուղիկ Քահանա Կարապետյանը։ Փառատոնն այս տարի անցկացվելու է Հայաստանում։ Սա երկրի հարցի ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ մշակույթների երկխոսություն հիմնադրամի նախագահ Սոնա Հարությունյանի հետ։ Բարիերեկո։ Բարիերեկո։ Մինչև այս տարվա փառատոնին անցնելը սկսենք Բոննից։ Ընդհանրապես ինչ փառատոն է, անցած տարի ինչպես է կազմակերպվել, ինչպես է անցկացվել, ընդհանրապես ինչ կարելի ասել այս փառատոնի մասին։ Սիրով 2013 թվականի ամռանը կազմակերպությունը ստացավ հրավեր Գերմանիայի Բոն քաղաքի քաղաքապետարանի կողմից, և մենք շատ մեծ ուրախությամբ համաձայնվեցինք մասնակցելու, այո, քաղաքապետարանից, իրենց քաղաքապետարանն էր կազմակերպում այս փառատոնը, և փառատոնը կոչվում էր առանց սահմանների, իսկ սկզբանե քաղաքականությունը և նպատակը այս փառատոնի այն էր, որ Բոնը հրավիրում էր իր գործընկեր քաղաքներին, այսինքն Երևանը, Զալցբուրգը և Ռեյկյավիկը հանդիսանում են Բոն քաղաքի գործընկերներ քաղաքները, և այդ իսկ պատճառով Երևանը ընդգրկվեց այս առանց սահմանների խորագիրը կրող փառատոնի շրջանակներում, և փառատոնը իր մեջ ինքնին ներառում էր գիտաժողով և կերպարվեստի ոլորտի աշխատանքային հանդիպում, այսինքն գիտաժողովին զուգահեռ ընդանում էր կերպարվեստի workshop, որտեղ որ նշված քաղաքների արվեստագետները աշխատում էին միասին, իսկ գիտաժողովի ընթացքում հոգևորականները և մշակույթի միջնորդները քննարկում էին քաղաք, կրոն, մշակույթ, խորագիրը կրող Շատ լավ, մենք փառատոնի ձևաչափին կանդրադառնանք, ես որ ծանոթանում էի, ինձ էլ հետաքրքրեց, ուշադրությունս գրավեց այն, որ ինչ որ հետաքրքիր ձևաչափ ունի, մի կողմից workshop, հա, աշխատանքային հանդիպում, և մի կողմից գիտաժողով, այսպես թեմաներով, դրան սինթեզի մասին կխոսենք։ Հիմա Բոննի փառատոնը կազմակերպել էր քաղաքապետարանը, ով է նախաձեռնել այս փառատոնը, որ Հայաստանում պիտի անցկացվի, սա արվեստագետների նախաձեռնությունն է, թե քաղաքապետարան, թե կառավարություն, թե երկուսը համատեղ։ Ընդհանրապես նախընտաս տարիներին խորհրդային ժամանակներում մտկապես մշակութային այս կարգի փառատոնները, ընդհանրապես իրադարձությունները, սրանք պետական կառույցների մենաշնորներ էին, հետո էր, որ ստեղծվեցին մշակութային կառույցներ, կազմակերպություններ, հաստատություններ, որոնք ինչ-որ բան ստանձնեցին իրենց վրա։ Հիմա այս պարագայում որն է դրանցից։ Այս պարագայում այս տարվա փառատոնի նախաձեռնությունը մշակույթների երկխոսություն կազմակերպության նախաձեռնություններ, քանի որ անցյալ տարի փառատոնի ընթացքում Տերասողի Քահանա Կարապետյանը և ես անձամբ փաստեցինք, որ մասնակից քաղաքներից ներկա արվեստագետները և հոգևորականները շատ քիչ բան գիտեն Հայաստանի մասին, և իրենցից որևէ մեկը չէր եղել Հայաստանում, և փակման արարողության ժամանակ հանդես եկանք առաջարկով փառատոնը շարունակել 2014 թվականին Հայաստանում, և այդպիսով իսկ այդ բոլոր մասնակիցներին ընձեռել հնարավորություն այցելել Հայաստան և առաջի հերթին ծանոթանալ Հայաստանին, և հետո արդեն Եթե շատ լավ եք ասում, մասնակցել եք այնտեղ և մտածել եք, որ չեն տեսել Հայաստանը, անցկացնենք Հայաստանում կան, ծանոթանան, մշակույթ, երկխոսություն և այլն, բայց այդ ամենը կազմակերպական հարցեր են, ֆինանսական միջոցներ են, հատկապես որ Բոննում քաղաքապետարանն է արել, այստեղ այդ հարցերը ո՞նց են լուծվում։ Ես շատ շնորհակալ եմ այդ գնահատականի համար, որովհետև իրոք ցանկացած փառատոն կազմակերպելու համար դա մեկ տարվա, եթե ոչ ավել, աշխատանք է պահանջում, այս դեպքում Երևանյան փառատոնի ծախսերը կրում է մշակույթների երկխոսություն հիմնադրամը և Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Վեհարանի կողմից են կրում ծախսերը, գիտաժողովին վերաբերվող ծախսերը, ես պետք է ուրախությամբ ասեմ, որ երբ ես հանդիպեցի Գերմանիայի Դաշնային Հանրապետության փոխ դեսպանի հետ և ասացի այս նախաձեռնության մասին,
փոխտեսպանը իսկույն արձանագրեց, որ իրենք պետք է մասնակցեն այս փառատոնին եւ ֆինանսական աջակցություն ցուցաբերեն։ Մենք ինքներս մեր հերթին ուղել ենք նամակ ինչպես մշակույթի նախարարություն, այնպես էլ քաղաքապետարան, ցավոք սրտի, ինչպես մշակույթի նախարարությունից, այնպես էլ քաղաքապետարանից ստացել ենք մերժում։ Ես կարծում եմ, որ բոլոր այն մարդիկ, որոնք որ պետք է փառատոնի շրջանակում այցելեն Հայաստան, իրենք այնպիսի ոլորտի ներկայացուցիչներ են, որոնք որ հաճախ չեն գալիս Հայաստան, հատկապես կարող ենք հենց այսօր այստեղ ուղղակի նշել, որ Ռեյկյավիկ քաղաքից հյուրընկալել արվեստագետ, հոգևորական եւ մշակութային միջնորդ ամեն օր չի պատահում, որ Երևանում այդպիսի հյուրեր են լինում, եւ իմ կարծիքով կարելի է պետական աջակցություն ցուցաբերել, որպեսզի մասնակից դառնան, որովհետև իրականում անձամբ իմ ցանկությունը նաև նա էր, որպեսզի Երևանը որպես քաղաք իր գործընկեր քաղաքների հետ, այսինքն Ռեյկյավիկ, Զալցբուրգ եւ Բոն, ավելի ամրապնդի կապերը եւ հաստատի, որովհետեւ եթե Երևանը համագործակցում է Բոնի հետ, ապա Ռեյկյավիկի եւ Զալցբուրգի հետ այդպիսի կապ չկա, եւ այս փառատոնը շատ լավ առիթ կլիներ, որպեսզի քաղաքապետարանը եւ Երևանը առհասարակ մեկնարկեր իր գործընկերոջ կարգավիճակում իր աշխատանքները։ Արդեն նշեցի, որ ձևաչափը հետաքրքիր էր, կերպարվեստի գործնական աշխատանք եւ գիտաժողով հոգեորականների մասնակցությամբ։ Կբացատրեք սրանց սինթեզի գաղափարը։ Ուրեմն փառատոնը կրում է առանց սահմանների խորագիրը, իսկ գիտաժողովը, որը որ անցկացվելու է փառատոնի շրջանակներում, կրում է քրիստոնեություն, ազգ, քաղաքակրթություն խորագիրը, կերպարվեստի ոլորտի աշխատանքային հանդիպումը կրում է ժամանակ եւ տարածություն խորագիրը։ Իդեպ պետք է նշեմ, որ անցյալ տարի կերպարվեստի workshop-ը կրում էր կլիմայի փոփոխություններ խորագիրը, իսկ գիտաժողովի խորագիրն էր քաղաք, կրոն եւ մշակույթ։ Մենք այստեղ փորձեցինք այս ձևաչափը պահպանելով եւս անդրադառնալ այն հարցին, որ գոյություն ունի ցանկացած հարցի տեսական եւ գործնական կողմը, եւ գիտաժողով հրավիրելով հոգեորականներ եւ մշակույթի միջնորդներ հնարավորություն ենք ընձեռում, որպեսզի իրենք գիտաժողովի շրջանակներում տեսականորեն քննարկեն հարցեր, որոնք որ վերաբերվում են կրոնին եւ մշակույթին, զուգահեռաբար արդեն նորարար փորձարական արվեստի կենտրոնում Երևանում նպակում ընթանալու է կերպարվեստի workshop-ը, որի ներքո արվեստագետները գործնականորեն աշխատելու են ժամանակ եւ տարածություն խորագրի շուրջ, այսինքն փորձելու ենք, չէ որ նույն քրիստոնեություն, ազգ եւ քաղաքակրթություն, այդ ամենը ժամանակի եւ տարածության ներքո են ձևավորվել եւ առհասարակ սկիզբ առել։ Եվ սա է ձևաչափը։ Պարզապես հավատարիմ, մնալով անցյալ տարվա փառատոնի ձևաչափին եւ այս տարի փոխելով խորագրերը, որովհետեւ նույն կլիմայական փոփոխություն ներնել են ժամանակի եւ տարածության մեջ, տեղի ներնում, ամեն ինչ, այո, այնպիսի բացարձակ խորագիր է, որ կարելի է ցանկացած գործնեություն։ Այդ խորագրերը ինչպես եք ընտրել։ Խորագրերը, ճիշտ ասած, ընտրվեցին գիտաժողովի խորագիրը ընտրվել է Վեհարանի կողմից, իսկ կերպարվեստի աշխատանքային հանդիպման խորագիրը ընտրվել է հիմնադրամի կողմից, զուտ հայ արվեստագետների նաև ցանկությամբ, որովհետև այնտեղ Տիգրան Սահակյանը աշխատելով անցյալ տարի Բոնում կլիմայական փոփոխությունների շուրջ, ինքը այնտեղ աշխատանքը սկսելուց առաջ, երբ յուրաքանչյուրը իր պատկերացումներն է ներկայացնում այդ թեմայի շուրջ,
այնտեղ արդեն ակնարկեց ժամանակի եւ տարածության մասին եւ այդպիսով իսկ Երևանյան խորագիրը դարձավ ժամանակ եւ տարածություն։ Մասնակիցների հետ քննարկել, համաձայնեցնել, հավանության արժանացնել, այդպիսի բաներ չկան, առաջարկ կան։ Իհարկե, իհարկե, ուղարկել ենք բոլոր մասնակիցներին եւ իրենք հաստատել էին իրենց համաձայնությունը։ Լավ, Հայաստանում այս անգամ ովքեր են մասնակցելու ներսից եւ դրսից եւ ինչպես են ընտրվում մասնակիցները։ Հայաստանում դրսից ժամանող արվեստագետները նույնն են, ինչ որ անցյալ տարի։ Զալցբուրգ քաղաքից ժամանում է 3 նկարչուհի, Ռեյկյավիկ քաղաքից ժամանելու է 1 նկարչուհի, Բոննից ժամանում են 2 նկարիչներ, իսկ Հայաստանը ներկայացնեն 3 արվեստագետ, եթե անցյալ տարի 1 հոգի էր Հայաստանի ներկայացուցիչը, ապա այս տարի կլինեն 3 հոգի՝ Տիգրան Սահակյան, Աշոտ Գրիգորյան եւ Համլետ Հովսեփյան, ինչպես ենք ընտրել հայաստանյան մասնակիցներին, առաջնորդվեցինք առաջին հերթին, որպեսզի լինեն տարբեր սերունդներ, եւ երկրորդը, որպեսզի չսահմանափակվենք զուտ Երևանով, ընտրեցինք նաև 1 մասնակից մարզից։ Այս դեպքում Համլետը Հովսեփյան աշխատում է, ապրում եւ ստեղծագործում է Աշնակում, եւ Համլետը, քանի որ շատ կարեւոր դեր է կատարել հայ ժամանակակից արվեստի ձևավորման հարցում, դեռևս անցման շրջանում, խորհրդային միությունից անկախության այդ շրջանում, կարեւոր է, որպեսզի դրսից ժամանող երիտասարդ արվեստագետները նաև հնարավորություն ունենան իր հետ շփվելու, որովհետև գաղափարական իմաստով եւ աշխարհահայացքի իմաստով հետաքրքիր շփում տեղի կունենա։ Աշոտ Գրիգորյանը ավելի երիտասարդ սերունդ է ներկայացնում, եւ Տիգրանը Սահակյան պետք է մասնակցեր, քանի որ արդեն անցյալ տարի մասնակցել էր, եւ այստեղ պետք է նշեմ, որ Տիգրանը իր աշխատանքը Բոնում ավարտելուց հետո նվիրաբերեց Բոնի քաղաքապետարանին, եւ այսօր հայ նկարչի աշխատանքը զարդարում է Բոնի քաղաքապետարանի սրահը։ Այսպեսի ընդրություններ։ Իսկ նկարիչների մեջ խոսակցություններ, դժգոհություններ չեղան, որովհետև ամեն անգամ հնարավոր է, հա, տեսական օրենքը, որ փառատոն է, ինչու այս սերնդից այս մեկը եւ ոչ այն մյուսը, կամ մյուս սերնդից այս մեկը եւ այն մյուսը։ Իհարկե, իհարկե կարող էր լինել։ Ճիշտ եք ասում, կարող էր լինել, եթե հայտարարենք մրցույթ եւ ընտրենք ըստ մրցույթի։ Դուք նախաձեռնում եք եւ ձեր ընտրությունը եւ որևէ դժգոհության պատճառ չկա։ Չէ, չի կարող լինել, որովհետեւ գաղափարապես եւ կրկնում եմ, քանի որ ի սկզբանե կապը հաստատվել էր անցյալ տարի եւ այդ ձևաչափը եւ Տիգրան Սահակյանի մասնակցությունը, եւ ի վերջո այս ամեն ինչը կարելի է արդեն տարիների ընթացքում ավելի ընդլայնել եւ կազմը ավելի ընդլայնել, բայց ամեն բան կապված է ֆինանսական եւ նյութական հնարավորությունների հետ։ Ես ընդլայնել, բայց էլի պետք է ասենք, ով որտեղից ֆինանսները հայթայթենք, այսինքն որովհետեւ մենք իրականում շատ շնորհալի նկարիչներ ունենք, մենք ընտրության շատ մեծ հնարավորություն ունենք։ Իրականում դա իրականություն է, մենք կարող ենք եւ հարուստ ընտրություն ունենք, գիտեք։ Իսկ փառատոների մասով նկարչական Հայաստանում ի՞նչ վիճակ է, այս պահին ուրիշ ինչ կա։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, այս պահին որևէ բան չկա։ Սա է։ Չկա նկարչական ոլորտում որևէ փառատոն ձևավորված, կա Գյումրու Բիենալեն, որը որ 80 թվականին, այո, Վազգենը փաթեթոսյան, Վազգենը Ֆրանսիայում է հիմա։ Վազգենը հիմա Ֆրանսիայում է, սակայն կապը պաշտպանում է միշտ այստեղի արվեստագետների հետ, Գյումրու արվեստագետների հետ, բայց որևէ ձևավորված այդպիսի փառատոն, որը որ ներկայացնի ձերկբերումները, տարեկան ձերկբերումները, ինչը որ շատ կարևոր է, որովհետև միայն այդպես կարելի է խթան հանդիսանալ, որպեսզի արվեստագետները իրենց պահանջված լինելը զգան, հասկանան եւ փորձեն հաջորդ տարվա։ Բիենալեն հիմա շարունակվում է, ես հիշում եմ, Բիենալեն նոր որ սկզբնավորվել էր եւ 2 տարին մեկ լինում էր, շատ ակտիվ էր եւ շատ հետաքրքիր, այդ մեր իմացած դասական պատկերացումներից շատ դուրս,
avangardistական, ժամանակակից արդի, ասենք այդ կիսափուլ շենքերի պատերը, ասենք մեկ նկարիչը կարկատում էր, կարում էր եւ այլ ակցիաներ էին անում, որ մեր տեսածից դուրս եւ շատ հետաքրքիր էր։ Կա հիմա շարունակվում է։ Շարունակվում է ցավոք ոչ այդ ուժով, ինչպես որ այն ժամանակ էր։ Կատալոգներ էին հրատարակում։ Այո, որովհետեւ իրադարձություն էր այն ժամանակ Biennale։ Լավ, վերադառնանք այս փառատոնին, ում համար է այս փառատոնը, որն է կարևորությունը, հիմնական ասելիքը, հիմնական ուղերձները։ Առաջին կարևորությունը դա փորձի փոխանակումն է արվեստագետների միջև։ Այսինքն այն օտարազգի արվեստագետները, որոնք որ այցելելու են Հայաստան, եւ հայ արվեստագետները իրենց աշխատանքային այդ ընթացքում փորձի փոխանակումը, եւ այս փորձի փոխանակումը որպես էլ ավելի ինտենսիվ լինի, մենք սեպտեմբերի 23-ին ժամը 8-ին ականած ցուցասրահում կազմակերպել ենք Զալցբուրգի, Բոնի եւ Ռեյկյավիկի արվեստագետների շնորհանդեսները, եւ նույնը լինելու է ամսի 24-ին ժամը 8-ին ակումբում Թումանյանի, որտեղ որ ժամանող արվեստագետները կներկայացնեն իրենց ստեղծագործական ուղին, եւ այդպիսով իսկ հնարավորություն կընձեռեն արվեստասեր հասարակությանը, քանի որ մուտքը ազատ է լինելու, եւ յուրաքանչյուրը կարող է գալ, ներկա լինել այդ շնորհանդեսներին եւ շնորհանդեսների վերջում ուղղել հարցեր, եւ ես հուսով եմ, որ կծավալվի նաեւ երկխոսություն այսօր հայ ժամանակակից արվեստի դաշտում գործող արվեստագետների եւ այլ ազգի արվեստագետների միջև։ Իհարկե շատ կարեւոր է նաեւ հայ ժամանակակից արվեստի հանրահռչակումը, որովհետեւ այսպիսով իսկ մենք փաստորեն այս քաղաքների ներկայացուցիչները, վերադառնալով իրենց քաղաքներ, արդեն որոշակի պատկերացում կազմած կլինեն Հայաստանի ժամանակակից արվեստի մասին, եւ ես վստահ եմ, որ այնտեղ կարող են նաեւ ներկայացնել, եւ այդպիսով իսկ նպաստում է, որպեսզի ճանաչում ձեռք բերի հայ ժամանակակից արվեստը։ Իհարկե կարող է տրիվիալ հնչել, բայց ինչու ոչ, նաեւ շատ կարեւոր է, որ բոլոր այն մարդիկ, որոնք ժամանելու են Հայաստան, կծանոթանան Հայաստանին որպես երկիր եւ մեր մշակույթին, եւ ժառանգությանը, եւ այսօրվա մշակույթին, որովհետեւ ժառանգությունը, եթե գիտեն, ապա ժամանակակից արվեստի մասին գրեթե պատկերացում չունեն։ Հայաստանում դրսի արվեստագետները, նրանք ովքեր գալու են, առաջին անգամ են Հայաստան։ Այո, բոլորը։ Բոլորը առաջին։ Բոլորը առաջին անգամ են Հայաստան ժամանում։ Պատրաստ եք դիմավորել։ Այո։ Ամեն բոլոր առումներով։ Բոլոր առումներով։ Ինչ եք ցուցադրելու։ Առաջի հերթին պետք է աշխատեն, եւ հետո ճիշտ ասած ժամանակն է շատ սուղ։ Կայցելենք բոլոր թանգարանները, վերջին օրը այցելությունը Երևանից դուրս, կաշխատենք անպայման կարևոր բանային համալիրները եւ իհարկե Սևանալիճը ցույց տալ։ Դե կարնիկ եւս Սևան բանը կամ է։ Այո, մշտական, այո, մշտական ծրագիրը, սակայն իրոք ժամանակը սուղ է, ընդամենը 7 օր է։ Բայց 7 օրվա ընթացքում հասկանալի է, կարնիկ եւս Սևանը կա, մշակույթի առումով ցուցադրելու բան կունենանք, իսկ չգիտեմ, ենթակառուց վասկներ, ճանապարհներ, հյուրանոցներ, այս ամենիչով նորմալ է ցուցադրվելու համար։ Գիտեք ինչ, մենք ընտրել ենք այնպիսի հյուրանոց, որովհետև գնահատելով եւ հասկանալով այն պահը, որ սա իրենց համար առաջի այցն է, եւ իրենց նույնիսկ հյուրանոցը պետք է այնպիսին լինի, որ առաջի տպավորությունը լավը լինի, մենք ընտրել ենք հյուրանոց, որը որ իրենց կոգևորի երկրորդ անգամ, այո, երկրորդ անգամ այցելել Հայաստան։ Ես կարծում եմ, որ քաղաքում կան բազմաթիվ հետաքրքիր մշակութային իրադարձություններ, որոնց որ իրենք կարող են մասնակից լինել ճանապարհների առումով, միգուցե ինչ որ բաներով մեր ճանապարհները զիջում են Ավստրիայի եւ Իսլանդիայի ճանապարհներին, սակայն կարծում եմ, որ այդ ամենը Հայաստանում կոմպենսացվում է
մարդկային հատկանիշների միջոցով։ Ես ամեն անգամ համոզվում եմ, որ դրսից եկող բոլոր մարդիկ ուղղակի այդ ամենը անտեսում են, որովհետև յուրաքանչյուրս կրում ենք այնպիսի հատկանիշներ, որոնք որ իրենք ցավոք սրտի մի քիչ կորցրել են։ Մարդկային հատկանիշները, հյուրասիրությունը, հա, հայկական խոհանոցն էլ է քեզ հոգատարությունը նաև, որ հոգատար լինելը նաև դա իրենց շատ է շոյում այդ հանգամանքը, որ այդպես հոգատար ենք լինում եւ որ անընդհատ պատրաստական ենք օգնելու եւ իրենք բոլորն էլ շատ մեծ ոգևորվածությամբ են հեռանում Հայաստանից։ Հյուրերի նկատում եմ, որոնք որ համենայն դեպս հիմնադրամի շրջանակներում ում հետ որ համագործակցել են։ Հայկական խոհանոցը ցույց կտակ մեր ավանդական մաղալի շուշ բոլորը, հա, երևի։ Չեմ կարծում, որ տենց մանրամասն, բայց ինչ որ բաներ հայկական խոհանոցից, այո, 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 քանի որ կարևորը դա իհարկե մշակութային սնունդն է լինելու իրենց, բայց կհամեմենք նաև։ Լավ, ինչքան ես հասկացա, սա բավական լուրջ մշակութային իրադարձություն պիտի լինի եւ ոչ այսպես ժամանցի արդյունաբերություն պայմանականորեն ասած, հա, մշակութային իրադարձություն, մշակութային, միջմշակութային, այսպես երկխոսությանը միտված։ Կարծում եք մշակութային երկխոսությունը ի՞նչ տեղ ունի, արդյոք կարևոր տեղ ունի ընդհանրապես մեր երկրի, մեր պետության վարած մշակութային քաղաքականության մեջ։ Ես կնախնդրեմ հիմա ավելի շատ խոսել իմ տեսանկյունից պետության բարած մշակութային քաղաքականության մասին։ Պետք է ասեմ միայն, որ ցանկալի կլիներ, որպեսզի այս երկխոսությունը ավելի ուժգին լիներ եւ ավելի հաճախ լիներ, եւ շատ կարեւոր է, որպեսզի Հայաստան գան դրսի արվեստագետներ։ Երկխոսությունը փառատոնը կապահովի այս փուլում մեկ շաբաթ շարունակ, հնարավորինս կանի, որպեսզի այդ երկխոսությունը հայ մշակույթի եւ այլ ազգի մշակույթի միջև տեղի ունենա, բայց այսպես մի անգամ մի փառատոնով որևէ հարց մենք չենք կարող լուծել։ Սա պետք է լինի հետևողական աշխատանքի ընթացք, և ես կարծում եմ, որ 21-րդ դարում, հատկապես կերպարվեստի ոլորտում, հատկապես ժամանակակից արվեստի ոլորտում, որը իր մեջ ընդգրկում է արդեն բոլոր ոլորտները, որովհետև ժամանակակից արվեստ ասելով շատ բարդ է հիմա հասկանալ միայն կերպարվեստ, քանի որ բոլոր արվեստի ոլորտներն էլ սինթեզվում են և ցանկացած կերպարվեստին զուտ վերաբերվող գործի մեջ կարող ես բոլոր ոլորտներն էլ գտնել, և այսօր 21-րդ դարում ժամանակակից արվեստի ոլորտում շատ կարևոր է այդ երկխոսությունը, այսինքն ինքնաճանաչումը, որովհետև ճանաչելով այլ մշակույթ դու նոր հասկանում ես, թե քոնը որն է, որովհետև մինչև այդ համեմատականը չի լինում, մենք չենք կարողանում, համենայն դեպս ես իմ անունից կարող եմ ասել, որ ճանաչելով օտարը ավելի ես գնահատում քոնը, և բնականաբար հետո նաև վերաբերմունքն է փոխվում այլ լազգի մշակույթի։ Եվ քոնն էլ է որոշակի օրեն փոխվում, ժամանակակից միտումներ, տենդենսներ, չգիտեմ ինչ, հա։ Միանգամայն։ Իսկ այդ երկխոսության մեջ, որ ասում ենք մշակույթի երկխոսություն, պետական քաղաքականությունը, այս հարցում հասկանում ենք Երևան, թե նաև մարզերը։ Դե ասենք հասկանում ենք այդպես իրականում, թե ասենք այս կարգի միջոցառումների ժամանակ ասում ենք, ինչքան այդ հուշարձաններ ունենք, հավաքենք, բերենք Երևան, որ չտանջվեն, գնան մարզեր տեսնեն, կամ ասենք մինասի որմնանկարները տանենք կառավարության նիստերի տալիչ, կամ օդանավակայան գնան ընդեղ նայեն, հա։ Գիտեք, դուք հիմա հարցեր եք շոշափում, որոնք շուտ կարելի է շատ երկար եւ հանգամանալից խոսել։ Իհարկե ցանկալի է, որպեսզի մարզերն էլ ընդգրկեն։ Այդ իսկ պատճառով շատ լավ կլիներ, որպեսզի այն բոլոր փառատոնները, որոնք որ անց են կացվում այստեղ մայրաքաղաք Երևանում, տեղափոխվեին մարզեր, և ոչ թե բոլոր փառատոնները լինեին Երևանում, այլ օրինակ Գյումրին ունենար իր փառատոնը, Վանաձորը ունենար իր փառատոնը, Դիլիջանը, չէ՞ որ աշխարհում, եթե
ձևավորվել է կան, Վենետիկ, ոչ մայրաքաղաքներ, նույն Զալցբուրգը, որը ներկայանում է դասական երաժշտության կարևորագույն փառատոնի կենտրոնը, միայն այդ փառատոնների շնորհիվ է զարգացել այդ ամբողջ ինֆրաստրուկտուրան այդ տեղանքի։ Շատ լավ, մեր ժամանակն արդեն սպառվում է, վերջում այսպես տեղեկատվության կարգով, եթե ցանկություն ունեք, երբեմն մեկնարկելու, ինչ է լինելու այդ workshop-ի արդյունքում ստացված աշխատանքները, ուր են գնալու, որտեղ են ցուցադրվելու եւ այլն։ Մեծ սիրով։ Ուրեմն փառատոնը մեկնարկում է սեպտեմբերի 23-ին, տևելու է մինչև սեպտեմբերի 25-ը ներառյալ։ Այդ ժամանակահատվածում նպակում հայ արվեստագետները եւ այլ ազգի արվեստագետները աշխատելու են, եւ այդ 3 օրը կոչվելու է բաց արվեստանոց։ Այսինքն ցանկացած մարդ կարող է այցելել նպակ եւ տեսնել, թե ինչպես են աշխատում արվեստագետները։ Սեպտեմբերի 26-ին ժամը 5-ին նպակում տեղի է ունենալու ցուցահանդեսի բացումը, հրավիրում եմ սիրով բոլորին, եւ 23-ին եւ 24-ին, ինչպես արդեն ասացի, ականած ցուցասրահում եւ ակումբում ժամը 8-ին լինելու է օտարազգի արվեստագետների շնորհանդեսները։ Ես հաջողություն։ Շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ եմ զրույցի համար։ Փոխադարձ։ Այսքանը սա երկրի հարցի ծրագիրներ, ես այսօր զրուցում էի մշակույթների երկխոսություն հիմնադրամի նախագահ Սոնա Հարությունյանի հետ։ Լավ մնացեք։